Բարի լույս բոլորին։ Երազում եմ այն օրը, երբ բարի լույս ասելուց հետո ասեմ, որ եղանակները տաքացել են, ձմեռը նահանջել է, սառույցը հալվել է, բայց այսօր հունվարի 27-ն է և դեռ ծակող ցուրտ է, դեռ ձմեռն իր իրավունքների մեջ է։ Նա է գալի և որձուկի հաչոցը։ Խնդրեմ, որձուկ մեքենայի տակ ընկի, էդպես լավ չի։ Ոչ։ Արի հա, Զաբել, չթռնես։ Սառույց ա, Զաբել։ Զաբել, ասեցի, սառույց ա, դիմացի մի փոքր հասնենք տեղ նոր։ Ավրորա, մի արի հացի։ Արի, հետ անցի, հետ։ Ցուկ, արի։ Արի հələ, արի հələ, արի։ Առավոտը լույսը չբացված նստում են այս դիմահար հատվածում, դիմացի ցրտոտ հատվածում ու սպասում են ինձ։ Եկեք, եկեք, եկեք։ Գնանք մտնեմ։ Որձուկ, անցորդը շան տեղ չդրեց, դե արի ուրեմն։ Այդպես որ բան չեն անում, ինքը մի քանի բերան հեռվից հաչում գալիս է, բայց դե եթե հարայ հրոց դնեն, դե պարզ է արդյունքը։ Մի հատ քո խմբին վերցնում է Զաբել, ներս ես անցնում, մտնում եմ գամ։ Ավրորա, որձուկ, ներս անցեք։ Զաբել, դու էլ։ Ո՞նց եք։ Էն որձուկն ա հաչում, հա։ Շատ հաչամ, տղա դուրս եկավ, գիտես։ Գնա, գնա պուպուշս։ Սիրուններս, լավ պահեք ձեզ։ Գնամ դուրս տեսնեմ ինչ արեցին իմ գժերը։ Զամբել են, որ մեկիդ նվոցներ հետ իրար հետ էիք, թե ինչ որ մեկը մի բան արեց։ Ախր դե այդպես հաչալով մոտենալուց չի էլ հասկանում որձուկը ինչ վտանգի տակ ա դնում և իրեն, և ինձ։ Ինչի դե դեռ նույն սառույցն ա, սառած վիճակն ա, անանցանելի ճանապարհ է։ Գնացեք, ո՞ւր մնաց էն գիժը, հը՞։ Որձուկ, ո՞ւր մնաց։ Արի հələ։ Ես քո հետ ոնց, էլ դրան ոնց ա վազում։ Իբր իմ մոտ չի գալիս։ Արի մի հատ հələ։ Ինչ ես անիմաստ հաչում։ Արի մի հաչա անիմաստ։ Լավ, գնամ կգա։ Գնացինք մեր ճանապարհ։ Որձուկ։ Վազեց ինձնից ընդառաջ։ Էդ որ հաչում ես էդպես առավոտ շուտ, ամեն ինչի, բոլորի, մեքենայի, մարդկանց ու առհասարակ հաչում ես, եթե ոչ մի բան էլ չկա։ Դու գոնե հասկանում ես ինչ ես անում։ Է, գլուխը կախեց գնաց, շատ ես գնացել, մենք էստեղից թեքվում ենք, ո՞ւր ես գնում։ Դե մի խոսքով, գիժը մնում ա գիժ։ Ուղղակի մարդիկ չեն հասկանում, որ գերակտիվ շուն ա, հաչում ա մի երկու բերան էլ։ Արի, արի։ Խնդրեմ։ Գնացինք, Զաբել։ Հա, դու էլ խմի։ Որձուկ, ես քո հետ ոնց վարվեմ, հը՞։ Մի հատ ասա, մի հատ խելոք նստի ու ինձ լսի։ Քո հետ ոնց վարվեմ, հələ։ Լսի, բան եմ ասում, գլուխդ մի թեքի, որ ես քեզ բան եմ ասում։ Որ բան եմ ասում։ Ուխ, աչքը լավանում ա։ Խաղաղ։ Սիրուն ես, բայց քեզ վատ ես պահում, գիտես, որձուկ, շատ վատ։ Լուրջ եմ ասում, շատ վատ։ Հարգելի հետևորդներ, ուզում եմ կարճ մի հարցի անդրադառնալ, մասնավորապես յութուբյան ալիքի քոմենթներ գրողներից։ Բազմաթիվ քոմենթ գրողներ և կոնկրետ մարդիկ, չեմ ուզում այս պահին անունները տամ, բայց եթե շարունակեն նույն կերպ, գուցե հրապարակեմ, անընդհատ գրում են՝ գրի հաշվի համար որ օգնենք, քարտի համար, տվյալներ գրի, ու ես միշտ գրում եմ, ու հետո գրում են՝ չեք գրում, ես հարցրել եմ, չեք գրում, գրեք։ Եթե դուք շարունակեք այդպես անել, իսկ ես շարունակեմ գրել, իսկ դուք նույն բանը կրկնել, ես կհասկանամ մի բան, ժողովուրդ, որ դուք ուղղակի ուզում եք, չգիտեմ, իսկապես ձեռք եք առնում ու ձեզ ստիպված կլինեմ հեռացնել։ Մի արեք այդպես, խնդրում եմ։ Եվ վերջի վերջը ով ունի ցանկություն օգնելու, գտնում է միջոցներ։ Ով չի ցանկանում օգնել, պատճառներ հազար ու մի հատ կան։ Մի արեք այդպես, խնդրում եմ։ Ես մինչև այս ճանապարհ էսպես կհասնեի, որձուկն արդեն տեսեք հասել ա ու դիմացը հաչում ա, ես ինչ անեմ։ Իմ ավելի ա շատացրել հաչալը։ Լավ չի, ու շատ վտանգավոր ա արդեն դառնում իրա հաչոցը։ Աղմուկ ա բարձրացնում հիմնականում։ Այն մշտական անցորդները, ովքեր ծանոթ են, բնական ա չեն վախենում, գիտեն, որ անվնաս ա, բայց երբեք չգիտես որտեղից դուրս կգա վախկոտ, չգիտեմ, երեխա կամ կին, որը կասի՝ ես վախենում եմ, շունը հարձակվեց ու նման բաներ։ Հաջող Զաբել էլ հետևիցս մի վազի։ Գնա այն որձուկին է դիմացից վերցրու, գնացեք, ես գնում եմ։ Պոպուշս, տեսեք, իրականում արդեն պատուհաններին ա հավասարվել ձյունը, որը բարձրացել ա, տեսնես երբ կհալվի։ Իսկապես երազանքի նման ա դարձել այս ձյան հալումը, տեսեք։ Դե հիմա բոլորը գնացել են այնտեղ շունիկներս։ Չգիտեմ ինչպես անցնեմ, որ հետևիցս չգան, որ այդ պահին մարդ չանցնի, որ որձուկը հաչալով չմոտենա։ Չեք պատկերացնում դա ինչ սթրես է։ Անշնորհք, հետ անցի հələ, որձուկ, գնա քո տեղը։ Այ, մատներս կտրեց, էս ինչ սառն է, կտրող սառն ա։ Երկու օր է ցրտին ու ձյանը գումարվել է նաև մառախուղը, սարսափելի մառախուղ է։ Այո, իսկապես Սառցե քաղաքում ձմեռ է։ Գամփրիկ, բարև, ո՞նց ես, էս ի՞նչ ես ուտում, լավաշ ա, սպասի կեր տամ։ Կեր սիրես, պետք ա իջնեմ, չընկնեմ, էստեղ մի հատ ոտքը թեք դրեցիր, մի քիչ արագ կամ անհաջող կտապալվես գետնին։ Սառցե քաղաք ա իսկապես, որ դարձել ենք Լոնդոն, մառախուղ, տեղումներ։ Ինձանից առաջ ո՞ւր ես վազում, կերդ էստեղ լցրեցի։ Անուղղելի են։ Իսկ ես ամեն դեպքում շտապում եմ, որովհետև կերը հեսա կհասնի, կեր եմ պատվիրել ևս երկու պարկ։ Պուշս, ո՞նց ես, է։ Վշ, վշ։ Արի էս կողմը կեր, հա, Հասկի ջան, էնա, արի, արի էս կողմ, Հասկի, դու էս կողմ, բա էս ումն ա։ Արի, հեսա, արի դու սա կեր, դու էլ նա։ Չեք կարողանում բաժանել ձեր մեջ։ Չնայած որ տարբեր տեղեր եմ լցնում, որպեսզի ուտեն, բայց ամեն դեպքում այսպես, դե լավ, կերը հասավ։ Հեսա վերցնեմ, ձեզ կկերակրեմ։ Բոլորը սառը։ Ջուր, արի, արի, էս կողմ եկեք, էս կողմ եկեք, թող մեքենան ճանապարհենք։ Կերի մեքենան արի, դու էլ ես սառուց, հələ վիճակը։ Լրիվ սառել եք, հա, սենց։ Դու էլ։ Վայ, մի կռվեք, մնում էր կռվել։ Երկու պարկ կեր և բազմաթիվ շունիկներ կերակրեմ, գնամ։ Վաղուց չէի տեսել այս սպիտակին։ Խելոք, հանգիստ թող ուտի, այս երկու հատը, որ տարածքում բաց էին թողել։ Մի նեղացրի, մի նեղացրու։ Սիրունս։ Խելոք, չնեղացնեք, չնեղացնեք։ Իրար մի նեղացրեք, բոլորիդ էլ կերակրում եմ։ Արի, պուճուր, արի էստեղ կեր։ Ամեն մեկդ մի տեղից կերեք, երեք տեղ էստեղ, երկու տեղ էստեղ։ Կերեք։ Սիրուն, դու էլ ես եկել։ Ես էլ ասեմ ինչ մի առաջացա։ Դու էլ ես, քո հələ մի րոպե, դու էլ ես սառցակալ է։ Բոլորը սառուց են։ Լավ, կեր։ Հասկի։ Առ։ Դու շատ ես ուտում։ Կերեք, կերեք։ Եկեք, կերեք։ 1, 2, 3, 4, 5, 6, ով կշտացավ գնաց, ով չէ, դեռ ուտում։ Սա էլ մյուս սպիտակը։ Արի, արի, օ, սա ձագեր ա ունեցել։ Էն օրն ինձ կոմենտում Այշյան մասին էին հարցնում, սա ձագեր ունի։ Երկու սպիտակ էին այս երկուսը։ Տեսեք, խելոք, հանգիստ թողեք իրեն։ Էհե, սա էլ քո համար, կգաս կուտես։ Մի վախեցի, հիմա իրանք հետ կգնան։ Սա մեկ, սա երկու, երկու ձագ էին, փոքրիկ, իրար նման։ Ու շաշնանը տեսա ու անհետացել էին, փաստորեն չէին անհետացել, մյուսն էլ արդեն ձագեր ա ունեցել։ Արի, փիսո, ես գիտեմ։ Շունիկները չեն կարող մտնել, արի կեր։ Դուք մի հատ հետ եք անցնում ձեր տեղը։ Ինչքան մաքրում ես, մեկա սառուց ես։ Գժուկ։ Դուք էլ հետ եք անցնում։ Ահա, այսպես։ Հեռուներից վնգստոցներ, հաչոցներ շներից լսվում ու լսվում են։ Հեռուներից։ Դու իմ հետևից մի արի։ Սպիտակենց տեղը գիտես, գնա ասա, այնտեղ կեր եմ թողել, թող գան ուտեն։ Ու իմ հետևից մի եկեք, եղա՞վ, դուք գնացեք ձեր տարածք, հաջողություն։ Արի, արի, վախկոտ։ Արի, այս կողմի վրա քեզ կերակրեմ։ Ինքը սպասում է, որ ես կերը լցնեմ, գնամ նոր գա։ Ահա, կեր վախկոտ, կեր։ Իմ մազերի վրա էլ արդեն այդ շաղը դրե։ Բարև։ Լավ ես։ Հաջողություն, սիրելիս, լավ մնա։ Որ չի հասկանում շաղն ա, ձյուն ա, ձնախարը մրրիկ ա։ Հը, Սամ։ Կեր, Սամ ջան, կեր, մրրիկ ա։ Կեր տաք մնա։ Հաջողություն, սիրելիս։